ոչ մի իշխանություն հանրության հետ անկեղծ չի խոսել արտաքին քաղաքական process-ների մասին, եւ ինչ որ պահից հանրության գլխին, մեր բոլորիս գլխին ջարդել են պատերազմը։ Եվ դա այն պատճառով, որ ոչ մեկ անկեղծ չի խոսել, ինչ է կատարվում եւ ինչի պետք է մենք նախապատրաստվենք։ Ասում են, միջանցք չի լինելու, միջանցքի հարցը փակված է։ Բայց իշխանությունը չի պատասխանում մեկ այլ հարցի։ Լավ, եթե այն ճանապարհը, որը պետք է մենք ունենանք, միջանցք չի լինելու, իսկ ինչ կարգավիճակ է ունենալու։ Այսինքն իրենք ժխտում են, որ միջանցք է լինելու, բայց միաժամանակ չեն հաստատում, որ դա լինելու է Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում այդ ճանապարհը եւ համարվելու է Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք։ Պարոն Փաշինյանը, հիշում եք, սովորություն ուներ, միշտ լայվ էր մտնում, փորձում էր օնլայն խոսել քաղաքացիների հետ եւ դա անվանում էր զրույց քաղաքացու հետ։ Ես հիմա առաջարկում եմ պարոն Փաշինյանին, որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ, զրույց սկսել քաղաքացիների հետ իր էջով եւ մանրամասն քաղաքացիներին փորձել բացատրել այս բոլոր գործընթացները։ Հակառակ դեպքում բոլոր արտաքին քաղաքական process-ները շարունակվելու են դառնալ ներքին քաղաքական շահարկման առարկա։ Յուրաքանչյուր քաղաքական ուժ փորձելու է իր ենթադրությունների դաշտում մարդկանց մոլորեցնել եւ հարությունը նորից խճճվելու է ու չի հասկանալու, լավ, հայկական կողմի համար, իր համար, որն էր շահը, որն էր շահավետ լուծումը եւ որտեղ էր մեր շահի պաշտպանության երաշխիքը։